ձևը գտեք, փակեք այդ խանութը։ Հիմա ես էս բան եմ ասում։ Կարող է ինքը նաև ասել է, ձևը գտեք, փակեք Սամվել Կարապետյանին։ Ձևը գտեք, փակեք Միքայել Սրբազանին։ Ձևը գտեք, փակեք Բագրատ Սրբազանին։ Ձևը գտեք, փակեք Մկրտիչ Սրբազանին։ Ու տենց ձևը գտեք, ձևը գտեք, ձևը գտեք, փակեք։ Իմ անձնական մինչև ես չասեմ, բաց չթողաք։ Այս տեսարանից որ տեսնում ես, ես ձեզ ասում եմ, այդպես են այս մարդիկ կալանավորվել։ Քրեական գործերը երկրում այդպես են հարուցվում, որ պաշտոնատար անձինք սենց բանով, նիդաումենիայով սենց նայում են դեմքին են, որ բայց ոնց, բայց օրենքով իրավունք չունենք, խանութը խախտում է, ակտ գրեիք, ակտ գրեիք, խախտում է, ակտ գրեիք։ Ինչ է նշանակում պլոմբ եք խանութը, մինչև ես չասեմ չբացեք։ Կադաֆին ես դու, դու ով ես, դու ոնց կարաս տենց բան հրահանգներ տաս։ Սա ապօրինություն է, սա հանցագործություններ են, ժողովուրդ ջան, սրանք օրը ցերեկով հանցագործություններ են։ Այստեղ այլևս ժողովրդավարական իշխանություն, բան, սենց բաներ խոսալ ուղղակի անիմաստ է։ Թե բա ձևը գտեք, փակեք, այսինքն ձև չի եղել փակելու, կարային ակտ գրեին։ Ինքն ասում է, չէ, ախպեր, ուրիշ մի հատ է ձև գտեք, փակեք։ Մեր ասել է, ձևը գտեք կաթողիկոսին հանեք, ձևը չենք, 6-7 ամիսա չեն կարող ձևը գտնեն, չեն կարող հանեն։